Спасвац мец амергаин шаржагаютян прусастанум хандескаган нерсик испириан. Аида Саркисяна. Арево испириан. Եվ լիլուն գնա գնա էլ մի մնա այս պիսով սեպտեմբերի 30-ին Օրենբուրգ, հոկտեմբերի 2-ին Սամարա, 3-ին Տալիատի, 4-ին Ուլյանովսկ, 5-ին Սարանսկ, 6-ին Պենզա, 7-ին Սարատով, 8-ին Վոլգոգրադ, 9-ին Աստրախան, 10-ին Պիտիգորսկ, 11-ին Ստավրոպոլ, 13-ին Արմավիր, 15-ին Տուապսե, 16-ին Ադլեր, 17-ին Կրասնոդար, 18-ին Նովորոսիսկ, 20-ին Սիմֆերոպոլ, 21-ին Անապա, 22-ին Դոնիրոստով, 23-ին Վորոնեժ, 24-ին Տամբով, 25-ին Ռիզանի, 27-ին Տուլա, 28-ին Լիպեցկ, 29-ին Բելգրադ, 30-ին Կուրսկ, 31-ին Արյոլ, նոյեմբերի 1-ին Բրյանսկ, 3-ին Կալուգա, 4-ին Տվեր, 5-ին Վիլիկի Նովգրադ, 6-ին Սանկտ Պետերբուրգ, 8-ին Յարոսլավլ, 9-ին Լյուբերցի, 10-ին Վլադիմիր, 11-ին Իվանովա, 13-ին Նիժնի Նովգրադ, 14-ին Չեբոքսարի, 15-ին Կիրով, 17-ին Կազանь, 19-ին Իժևսկ, 20-ին Ուֆա.